Մինասյան, Freedom House իրավապաշտպան կազմակերպությունը հայտարարություն է տարածել, կարծում եմ ծանոթեք, որտեղ որ լուրջ մտահոգություն է հայտնում վիրավորանքը, հայհոյանքը քրեականացնող օրենքին եւ կոչի անում իշխանություններին չեղարկել այս օրենքը։ Լուրջ մտահոգություն է հայտնում, որ օրենքը ժողովրդավարության նորմերին է վնասում եւ խոսքի ազատության հետ կապված խնդիրներ է տեսնում։ Քանի որ բոլորս ականատես եղանք, որ այդ իրավունքի չարաշահում կար մեր երկրում, դրա համար նպատակահարմար է գտնվել նման օրենսդրական փոփոխություններ իրականացվեն, իսկ ինչ վերաբերում է մեր գործընկերների մտահոգություններին, բնականաբար դրանք բոլորը լսելի են, եւ ապագայում, եթե ինչ որ փոփոխություններ նախատեսվեն, բոլորս ականատես կլինենք, սակայն պետք է հաշվի առնենք, որ կա խնդիր եւ այդ խնդիրը պետք է լուծվեր, եւ այժմ սա է լուծումը, որպեսզի նման դրսեւորումներ մեր երկրում չլինեն։